Հարավոտյան ժամը 11-ից օպերայի հարակից տարածքը սովորականից մարդաշատ էր։ Այնինչի մասին ասվել էր դեռ 2 ամիս առաջ, այսօր իրականություն դարձավ։ Քաղաքապետարանի և կենտրոն վարչական շրջանի աշխատակիցները սկսեցին տարածքի սրճարանների ապամոնտաժումը։ Քաղաքային իշխանության պնդմամբ տնտեսվարողները ժամանակին են ծանոթացել որոշման մասին։ Տնտեսվարողը նշվածի վերաբերյալ իրազեկվել է, առկային համապատասխան փաստաթղթեր Երևանի քաղաքապետարանում։ Իրազեկումը, եթե չեմ սխալվում, իրականացվել է սույն թվականի փետրվարի 15-ին, նաև առկա է հավաստագիր, որ տնտեսվարողի կողմից նշված ծանոթացումը ստացվել է։ Սրճարանների ներկայացուցիչներն իրենց հերթին հայտարարում են, քաղաքապետարանի գործողություններն անօրինական են, տնտեսվարողներից մեկը պայմանագրի խզման որոշումը վիճարկում է դատարանում։ Որ մեկն է վստահ, եթե ասում ենք պետությունը ո՞ւմ է այդքան գարանտիա տալի։ Գարանտիա կարա տա, ասում եմ, որ այս կաֆեները քանդեն, մի երկու տարի հետո ինչ որ մեկը չի բերել ուստի կաֆե սարքի։ Պետությունը կարա այդ գարանտիան տա, որ իրանց նախորդը գա, չի սարքելու ինչ որ մի բան։ Եթե ինքը 87 թվի կաֆեն համարում, ասում է, դե մեր ձեռքերը մաքուր են, մեր ձեռքերը ազատ են, ձեր ձեռքերը ազատ են քանդելու համար մենակ։ Մինչ քաղաքապետարանը փորձում էր ապամոնտաժել մետաղյա կառույցը, սրճարանների աշխատակիցներն ու սեփականատերերը փորձում են ընդդիմանալ, ընդհարում եղավ միջամտեց ոստիկանությունը։ Իրավիճակը չսրելու համար որոշվեց ժամանակավորապես դադարեցնել ապամոնտաժումը։ Ժամեր անց արդեն երեկոյան քաղաքապետարանում հանդիպեցին սրճարանատերերն ու դրանք քանդել ցանկացող քաղաքային իշխանության ներկայացուցիչները։ Լրատվամիջոցների համար այն փակ էր, բայց ելումուտից և լսվող ձայներից պարզ դարձավ, որ միջավայրը պակաս թեժ չէ, քան ցերեկը։ Թե ինչ քննարկվեց փակ դռների հետևում, արդեն հանդիպումից հետո ներկայացրեց կենտրոն վարչական շրջանի ղեկավարը։ Մենք առաջարկություն եղավ որոշ տնտեսարարների կողմից, որ 10 տարի ունենք պայմանագիր, չնայած տենշի որոշները շատ ավելի քիչ ունեն, ընդամենը կիսեն կամ 5 տարի եւ այլն։ Մենք դա կքննարկենք պարոն քաղաքապետի հետ։ Առաջարկություններ եղավ, որ Տիկին Խաչատյանը առաջարկում է ընդհանրապես բոլոր օպերայի կաֆեները քանդեն, մենք գիտում ենք եւ մենք մեր քաղաքական թիմը գիտում ենք, որ ոչ, օպերայի որ կաֆեներ կարող են մնալ ինքնակամ, ամենաշատ զգուշական ինքնակամ կառույցներ են դա։ Այսինքն ժամանակին ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ չգիտեմ ուժերի կողմից այդ գազոնը սիզամարգերը տրամադրվել են, ինչ որ կազմակերպության, հետո ինչ որ որոշները վերավաճառվել են, ինչ որ չգիտեմ եւ այլ։ Հիմա կոնկրետ մենք ունենք, որ սիզամարգի տեղը ունենք մենք բետոններ, ունենք կաֆեներ, ունենք կառույցներ, որոնք չունեն թույլտվություններ մեկ։ Մենք ունենք պայմանագիր, պարոն Արաքելյանը կարող է հավելի, եթե ցանկություն կա, որ դու կարող ես հարցեր ուղղել, որ ըստ այդ պայմանագրի, որ կա կետ, որ քաղաքային իշխանությունների կողմից մեկ ամսվա ճիշտ եմ ասում, պարոն Արաքելյան, ծանոթացում են, իրենք պարտավոր են ազատել։ Հանդիպանը մասնակցում են նաև ավականու ընդդիմադիր անդամները։ Լույս խմբակցությունը ներսում տեղի ունեցածը որակում է տնական զրույց, ասացին դեմ են ընտրովի մոտեցմանը, եթե ապամոնտաժում, ապա բոլորը։ Եթե մենք ունենք օպերայի ճարտարապետական տեսքի վերականգնման խնդիր, ես մենք բոլորս կողմ ենք, որ ապամոնտաժվի սրճարանները, բայց չապամոնտաժվի 3-4 սրճարան, ապամոնտաժելուց պետք է ապամոնտաժվի ամբողջ տարածքի սրճարանները, որովհետև օպերան հստակ ունի Փարիզ, Փարիզից այս կողմ օպերայի հարակից տարածքը։ Եթե ապամոնտաժում ենք բոլորը։ Քննարկումն ավարտվեց, բայց որոշումն այսօր չի լինի։ Վերջին խոսքը քաղաքապետինն է, թե երբ պարզ կդառնա կապամոնտաժեն արդյոք սրճարանները, թե ոչ, դեռ պարզ չէ։ Արթուր Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։